Արա վստեղ ջան, սա անասուն է, սո շեֆի աղջիկը հետևից է լարվել։ Ո՞վ է Սքենթանին։ Արա հենց էս, ինչ որ ռեպլիկ մեպլիկա թող է։ Ինչ ռեպլիկ։ Ապա դե սխալ բաները հաչացելի։ Վստեղ ջան, մի զինեմ ոնց ենք պատժելու։ Պարս չի ոնց, ոնց որ սաղին ենք պատժում, դուննում աշտեն ձերից խլմ ենք, կնգանել բրնաբարում ենք։ Հլը մի ռոպ է նորին գերազանցություն շեֆն է զանգում։ Բարևի։ Հա շեֆն ապրած կենը, հայտնվենք մոտըդ, հեսը հայտնվենք։ Սթրվի տեղը դեսա գալում ենք։ Շեֆ ջան, ուրեմն լսի վստեղ ձեզ ինչ եմ ասում, այն նարկոտիկի պատմությունը հել էլա ջրիեր ես, ու ես դատավորը ինձ ուզում եմ 20 տարով բերտ նստացնի։ Վայ քուարա։ Ուրեմ հիմա նենց եք անում, որ եսի ինձ մի տարուց ավել չտա։ Գնում եք դատավոր Մանուկյանի տուն, չգիտեմ, վախացնում եք, ինչ եք անում, բայց նենց եք անում, որ ինձ մի տարուց ավել չտա, եղավ վստեղ։ Չէ, բայց… Ոչ մի բայց… Գնում եք անում, թե չէ ձեռիդ այդ վստեղը կխլեմ։ Շեֆ ջան, սաղ տոչնի կարվի, յոչ գնացիք։ Բարև ձեզ, դատավոր Մանուկյանը դու ես։ Ես եմ։ Բաչ է շեֆ ջան, դու ասա։ Արա գործից եմ հարցնում, ինչ արիք վստեղ։ Շեֆ ջան, սաղ տոչնի է, ինչ պետք էր արեցինք, կեզ մի տարի կտա։ Հիա, լուրջ եք ասում։ Արա ձեր ցավը տանը մանադեց, հլը պատմեք տենեմ դժվար է։ Շեֆ ջան, բեսամ դժվար էր, հազիվ ենք ամոս է, որ կեզ մի տարի տա։ Արա, դու ուզում էր կեզի արդարացներ։